Կառավարությունը մեկ տարով երկարաձգել է ինտենսիվ այգիներ շահագործողների վարկի մարման ժամկետը։ Որոշումն ընդունվել է կառավարության այսօրվա նիստում։ Այս նպատակով շահառուն մինչև սեպտեմբերի 1-ը պետք է դիմի բանկին և ներկայացնի համապատասխան փաստաթղթեր։ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը կառավարության նիստում նշել է, որ այս որոշման ընդունումը պայմանավորված է դեպի Ռուսաստան արտահանման սահմանափակումների հետևանքների մեղմացմամբ։ Ինտենսիվ այգեգործության զարգացման պետական աջակցության ծրագրի շրջանակում նախարարության կողմից սահմանված կարգով մինչև 2026 թվականը իրականացված մոնիտորինգի արդյունքների հիման վրա այգեհիմնում իրականացրած այն շահառուները, որոնց վարկի մայր գումարի արտոնյալ ժամկետը լրացել է արդեն իսկ կամ կլրանա 2027 թվականի հուլիսի 31-ը մինչև, ֆինանսական կառույցի կողմից վարկի մարման ժամկետը երկարաձգվի մեկ տարի ժամկետով և տրամադրվի մեկ տարի ժամկետով վարկի մայր գումարի լրացուցիչ արտոնյալ ժամկետ։